մեկ անգամ տրվող կյանքը թանկ գին ունի, ընտրյալների համար այն ավելին, հայրենի քաշ է։ Վասն հայրենյաց և վասն հավատի պատերազմները սկսած 5-րդ դարում մղված վարդանած պատերազմից ցայսօր, 21-րդ դարի սկզբի քարորյան, չեն փոխել իրենց պատճառն ու իմաստը։ Ահաբեկչության ձեռագրով գործող ադրբեջանի քայլը հանկարծակի վերեց, բայց և չզարմացրեց։ Մի ամբողջ քառորդ դար հայկական երկրորդ հանրապետությունն ապրում էր հարաբերական խաղաղության և հակառակորդի մշտական սադրանքների պայմաններում։ Ապրիլի 2-ի գիշերը, երբ արթարցա հրետանային համազարգի ձայներից, դուրս եկա պատշգամբ, երբ ընկդրում էի, նույնիսկ երկինք արդեն կարմրել էր։ Առաջին իսկ պահից ես հասկացա, որ դա սովորական դիվերսիա չէր կարող լինել, որովհետև այդ կարգի հրետանային համազարգ մինչև հիմա ես ակնհատված չէի եղել։ Ապրիլի 1-ի սովորական հերթափոխով բարձրացել են երկը։ Իսկ հենց ապրիլի 1-ի գիշերը արդեն տեսել են ռմբակոծում են Հյուսեին շրջանների վրա։ Առավոտը 5:30 էր, երբ տագնապայտարարեցին։ Հասկացանք, որ ինչ-որ մի բան այն չի, բայց զում մարտական գործողություններ չէի պատկերացնում։ Չէինք պատկերացնում, արդյոք այդ պատերազմը, արդյոք դա այն էր, այն նույն էտապներ կրկնվում, ինչ որ մեր ավագ սերնդին, թե ոչ։ Ժամը 7-ի կողմերը արդեն մեր երիտասարդների կողմից ես զանգեր էի ստանում, թե ինչ է կատարվում, ինչ պետք է անենք։ Հետաքրքիր այն է, որ ինքներս ոչ մի նախաձեռնություն չենք ցուցաբերել, զանգել մեր երիտասարդներին, որովհետև նրանք իրենք էին դա անում։ Ոչ մի բանի մասին չենք մտածում, միակ մտածելու բան այն էր, որ պետք է հասնենք սահման։ Մինչև հավաքանելը ես ամենաառաջն էի ասելու, որ ես պետք է գնամ։ Կանչեն թե չկանչեն, ես կամավոր պետք է գնամ։ Քանի որ մտածում էին նաև, որ կարող է լինել արդեն լայնածավ պատերազմ, դրա համար սկզբից ուղարկում էին այսպես կոչված փորձառու մարդկանց, բայց իրականում մենք արդեն պատրաստ էինք։ 14 թվականի օգոստոսյան գործողությունները, զինվորական ծառայությունը, այս ճանապարհ անցած երիտասարդների համար 16 թվականի ապրիլը պատահական չէ և նրանց պահվածքը նույնպես պատահական չէ, սա դաստիարակության, սա պետական քաղաքականության, սա ընտանիքի դպրոցի համասարանի կատարած աշխատանքի արդյունքն է։ Ես նախընտրել եմ գնալ Տոմաշին, որովհետև դեռ ավելի թեժ է պայքարը, ես եկային որ ծառայել եմ 6-րդ պաշտպանականում, շատ մոտիկա և ես այդքան գործողություններով օգոստոսի դեպքերին սաղիրը անցել եմ այդքանը։ Մի անգամից ռմբակոծում աշխատում եմ մենակ հրետանի։ Մեզանից մոտավորապես մի 100 մետր հեռավորության վրա անկավ առաջին արկը։ Զենք և համազգեստ ստանալու ժամանակ նկատեցինք հակառակորդի անօդաչուցիչ սարքերը և միաժամանակ ռմբակոծման այդ ալիքը, որը մեզ համար անսպասելի էր։ Այն տղաները, ովքեր ոչ մի առիթ բաց չէին թողնում պարկել բուշկետում հանգստանալ ծառայությունից, բոլորը սթափվեցին, զգաստացան, բոլորը ձգտում էին գնալ դիրքեր, մի բան անել։ Այդ ժամանակ դու ավելի ես խիզախությունը, ինչ-որ կողմից քաջությունը առաջանում, որպեսզի դու ավելի ու ավելի կարողանաս պայքարել քո թշնամու դեմ ու ավելի շատ կորուստներ հասցնես քո թշնամուն։ Ես չէի մտածում, որ կարող է պահ գալ, որ ես վիրավորվեի կամ հրետանոց տուժվեի։ Իմ նպատակն է, որպեսզի առաջնագիծը ամուր լինի։ Եվ իմ մեջ կար մի այսպիսի խնդիր, երբ ես գնացել էի բանակ և տիրապետել էի համակարգին, իմ մեջ այդ խնդիրը կար տանկ խփել, ես երազում էի տանկ խփելու մասին, սակայն ես դեռ այդ երազանքը հապագում եմ և աստված չանի, բայց պետք է այս դեպքում կարելի իրագործել այն։ Մարտական ծառայությունը կրվում էր շուրջօրյա, համապատասխան հերթափոխերի միջոցով։ Բաժանվել էինք այնպիսի խմբերի, որ հերթափոխները լինենք հիմնականում ընկերներով։ Ճիշտ է, իրականում դա ավելի սխալ է, միանգամից եթե դեպք լինի կարող հենց ընկերներով բոլորս է մի բան պատահել, բայց
aveli hajeli e iete mi ban linelu e lines ankerojet het miche verchin varkana micho mi patu mtatsum so e karova el duyas tsnas mich u lupoi mi et arkanov kizet ejakata verakan retakotsunu vor sksvet mi 20 opeits eto datarets mek imatsan te esa mi kejam gdatari u uzetsink mer dirke pokhel et vaqt ele zoranutsum eink mi 5 հոգով դուրս եկանք, ես երկու ընկերս պայմանագրային ներկայացել ենք, մեկ է Վաշտի հրամանատարը։ Տեղը փոխելու ընթացքում ռումբը գցեցի մեջտեղ, Վաշտի հրամանատարը զոհվեց գցելուց հետո։ Իսկ երկու ընկերներս, որոնք դեմս կայնած էին, կարելի ասել իսկ պահելու իրենք վիրավորվեցին։ Եղել է այդպես հերճակ, որ դասակերանատարը զոհվել է։ Եվ արդեն մենք ենք կարված է իրականի միջև օգնությունը հասնել։ Ամեն մի ծուր, ամեն մի սխալ, քո քայլը կարող է ճակատագրական լինել, թե քո համար, թե քո ընկերների, թե քո ավագ հրամանատարների։ Դու ուզիլիս լար պաշտպանիս վեր քո ընկերներդ, մարտական ընկերներդ միշտ լինի քո կողքի։ Երևի յուրաքանչյուրի համար պատերազմում ամենաբարդ իրականությունը դա կորստյան իրականությունն է, երբ առավել ևս քեզ ծանոթ բարեկամ և ընկեր մարդկանց ես կորցնում, և դա տեղի ունեմ քո աչքերի առջև։ Կարող է ամեն բան լինել, չգիտեմ, բախներից երիտել չի եղել, բասնավը եթե լինել, մենք 100%-ով պատրաստ ենք եղել, այնքանով ենք պատրաստ եղել, որ մանավանդ մեր կողքի զինվորները տնում էինք, իրանք իր դուխով էին, իրանք է մեզնից էին դուխերցան, իրան մեջքի կանած էինք։ Երբ կամավորականները եկել են իրանց խորհուրդներով, քանի որ տարիքով մարդիկ էին և մի անգամ արդեն պատերազմը տեսել էին, իրանց խորհուրդներով և մեր կողքին կանգնելով արդեն մեզ ուժ էին տալիս։ Մեր կողքին կանգնած էին մեր ավակ ընկերները, մեր հայրերը, բայց միևնույն է փորձությունը մերն է, մեր տղաներինն էր։ Մենք գնում ենք մեր ծնողների համար, իսկ ավակ սերունդը գնում է իր երեխաների համար։ Դրանից հետևում է, որ մեկս մյուսի համար պետք է գնանք դեղ։ Սա գեղեցիկ երևույթ է, երբ Արցախյան առաջին պատերազմի, այնուհետև նաև ծառայած տղաների և այսօր ծառայող 18-20 տարեկան տղաների միջև այդ 300-ների կապը առաջանում է, որովհետև դիրքում կանգնած է, եթե շատ փորձենք կյանքի էտապների առումով նայել, ապա սահմանում կանգնած է եղել այդ պահին փաստացի պապը, որդին և թոռը, դա բացառիկ երևույթ է և աշխարհի շատ քիչ երկրներում մենք կարող ենք այս երևույթին հանդիպել, գուցե և այլ տեղ չհանդիպենք էլ սրան։ Չեմ փոշմանում 100% էլ, որ ես այնտեղ գնացել եմ, որովհետև իմ մեջ ես ինձ իմ խիղճս թույլ չտվել, խիղճս մաքուր այնքանով, որ ես դա եմ եղել, և նույնքան պատրաստ եմ այնքանով, որ Աստված չանի, նույն դեպքը ես սկսի, ես էլ ամենաառաջնայր դեպքն ու կանավորականներից մեկը ես եմ ունեմ։ Երբ սկսում էին արդեն կրակել ու բնականաբար ավելի մեծ քանակով, քան թե մենք սովոր էինք, միշտ իրարից կամաց հարցնում էինք, սաղս, աղբեր։ Եթե չեմ սխալում, ապրիլի 3 կամ 4-ն էր, լարված իրավիճակ, անընդհատ հետանային համազարկ, չգիտեմ, և մեր երիտասարդները ինչ-որ կերպ փորձում են իմանալ, թե ինչպիսի արդյունք ունեցավ Բարսելոնա և Ռեալ ֆուտբոլային հանդիպման արդյունքները։ Կա ժողովրդական միասացվածք, ըստ որի պատերազմում չի ու չամիչ չեն մաժանում։ Մեր դեպքում այդպես չէ։ Կամավորականներից մեկը իր գրպանից մի բուր չամիչ հանեց և բաժանեց մեզ, և այդտեղից մենք եզրակացրինք, որ պատերազմում նաև չի ու չամիչ չեն մաժանում։ Հրամանատարը անցմա մի հատ վարժեցված մեխանիկայից պետք, որ ու ասում ալի վեր, մեր հրամանատարը ասում ալ վեր, ես ինչ զինվորը պատրաստա, ասում ալ դեր նստա մաշինը կինամըք առաջ, ասում ալ շտա, ասում ալ կյանք վրսանիկ կյակ։ Անձրել որ եղանակ էր, դիրքը համար մեկ տալով պես ամբոր դիրքը հավակեցինք, դեպի դիրք վազելով, այդ պահին անդրավարտիկս դուրս էր եկել և կոշիկից վերևով էր, այդ պահին թե ոնց, ինչ չհասկացա, բայց մի մուկ թե ինչից վախեցած էր, թե ինչ էր, վազելով եկա մտավ անդրավարտիկիս տակ։
Սկզբից ես վախեցա, իմացա թե ես ինչ է լավ, ես ոնց է լավ, թափ տվի հանդրավարտիկս, որ մուկը ընկավ ընեց մի ծիծաղ։ Մեր աղջիկները մեծ սիրով նույնպես մասնակցում են մեր միջոցառումներին, հատկապես ռազմականացված միջոցառումներին, ճամփարդներին, կրակային միջոցառումներին։ Նրանք նաև ապրիլյան պատերազմի օրերին մեծ քանակությամբ աշխատանք են կատարել Տիկունքում, օգնելով և ազատամարտիկների միության համապատասխան կառույցներին ստացվող օգնության հետ կապված այդ Տիկունքային աշխատանքներին և պետական համալսարանի շրջանակներում մնացած այլ միջոցառումների այդ Տիկունքային աշխատանքներին, որ ես կարծում եմ, որ ոչ պակաս կարևոր աշխատանք է, քան հենց առաջնագծի աշխատանք։ Ձեռնարկների մոտ առավել է բարձրանում այն զգացումը, որ բացի իրենցից իրենց կողքին նաև կանգնած է քաղաքացիական բնակչությունը, որ իրենք մենակ չեն այդ կարևոր առաքելությունը իրականացնում։ Ծանրություն սննդամթերքից եւ առաջին անհրաժեշտության պարագաներից բացի կար նաև մի շարք նամակներ, որոնք գրել էին դպրոցականները։ Ծառայությունից ազդակայել եմ վրա, որ իրանք այդքան արել են այն փոքր նամակները, որ գալիս է փոքր երեխեքից, ուսանողներից, այդ զինվորներին շատ ավոքեոր։ Նույնիսկ հիշում եմ բառերը, գրված էր այն հողը, որի վրա արյուն էր թափել, դա հող չէ, այլ հայրենիք է։ Ես վերցրել էի մինչև հիմա զինվորական գրքույկիս մեջ պահանջում տուղթը։ Երբեմն ուղարկում են այնպիսի տարօրինակ բաներ, որ առաջին հայացքից անհրաժեշտ չեն բանակում զինվորին, մարդի դաշտում, սակայն դա ցույց է տալիս այն հոգատար վերաբերմունքը, առավելյալս երբ, ասենք, մի տատիկ ուղարկում է իր ձեռքով գործած գուլպաները, չգիտեմ, սրանք երևույթներ են, որ անգնահատելի մեծ դեր ունեն մեր կյանքում։ Եթե մենք զգում ենք, որ մեր թիկունքում ուժ կա, դա մեզ ավելի է ոգևորում և կարելի է ասել ավելի մեծ հերոսություններ է տանում։ Զանգող էին, սաղ երախտապարտերին ու ոգևորված էին, որ հաջողորդ կարող մի անուր ուժերոմի որոս դարնա պետք եղած վաղթը։ Կարօրյա պատերազմի մասնակիցները բոլորս պարգևատրվեցին գերատեսչական մեդալներով։ Այդ պահին ոչ պարգևի մասին էինք մտածում, ոչ էլ պարգևի էինք սպասում։ Ես քեցաջում վեր պարգևատրման հետից, ես քեցալում վեր իմ հասանելիք գործերս կատարիմ հայերիքի նկատմամբ, իմ պարտք ստամ։ Դա ուշադրություն է պետության կողմից տվյալ անձին։ Քեզ լավ ես գում, որ բարձրաշեն սպաների նախարարների կողմից գնահատվում է քո կատարած աշխատանքը։ Ոգեշնչի չէ, որ պարգև ես ստանում, ոգևորում ես դրանից և հասկանում ես, որ գնահատում եմ։ Իմ կարծիքով ճիշտ ասած, ով որտեղ եղել է, սաղ ինքը պետք է պարգևատրի։ Ես չեմ համարում դա ճիշտ, եթե 10 հոգի եղել է մի տեղ, 10 հոգի կատարել է նույն գործողությունը, այդ 10 հոգուց 3 հոգու պարգևատրում են 8-ի ոչ։ Իմ հետ նույն շարքում կալող նույն ճաշարանում սնվող տղաները հերոսություններ գործեցին։ Նաև նույնիսկ հերոսացան։ Հերոսը այն անձն է, որը գիտակցելով գնում է պատերազմի։ Կապ չունի ինքը ողջ վերադառնում, թե ինքը դեռ զոհում է։ Հերոսը այն մարդը, այն քաղաքացին, ով որ ապրում է երկրում, շենացնում է երկիրը։ Նույնիսկ այն հասարակ հովիվը, գյուղացին, ռաշպար գյուղացին, ինքը կատարում է հերոսական աշխատանք, ապրելով նման պայմաններում, նման հասարակ աշխարհակահաղական դրության մեջ, ունենալով սադրիչ հարևան և կարողանալով գոյատևել և պահպանել ինքնությունը, դա արդեն շատ մեծ հերոսություն է։ Իսկ մարտական գործողությունների ընթացքում հերոսացումը դա արդեն փառք ու պատի, դա ես կասեի նահատակություն է։ Իդեմս մեր զոհված նվիրյալների։ Հերոսը ժողովուրդն է, մեր ամբողջ ժողովուրդը միասին վերցրած։ Հերոսը մեր հայրենիքն է, այն ամբողջական պատկերը, որ բոլորիս միավորում է։